Սամսոն, ես ուզում եմ աշխատեմ զայ։ Դու ինչ անես, աշխատես։ Կույզնիչիկ, ես լուրջ եմ ասում, ուզում եմ աշխատեմ։ Ռավելի լանա, մի շարունակի, հեսա սիրտս կկախնի, ես ինչ բոցարիչ։ Слушай, ես բոց չեմ անում, ասեմ ուզում եմ աշխատեմ, ու что тут непонятно։ Լայվ ու շարունակում է։ Սամսոն։ Ասում եմ, ուզում եմ աշխատեմ։ Կարլևսկայա կոբրա, այս այդ ձև եմ անվանակոչում իր այդ հայացքը, որ հանգարց կացեց մահացույա։ Լավ, կյանքս հավատում եմ, բայց ասենք դու ինչ կարաս ասենք խոսքի դու աշխատես էլի։ Допустим, հոգեբան։ Լանանուր, աշխատելուր, գիտեք չէ, հազիվ եմ ծիծաղը զսպանակեմ։ Զայես, զսպում ես ծիծաղըտ։ Չէ, կյանքս մրսում եմ։ Կոտիկ, իսկ ես հետաքրքիր, չի ես ոնց որոշեցի աշխատեմ։ Знаешь, так интересно, я где-то вычитала, որ աշխատող կինը сейчас очень модно. Модно. У притом, ամենապոպուլյարնի մասնագիտությունը այդ հոգեբանն է։ Обовод. Рыбка, я не понимаю, ամեն իմ խոսքից հետո ինչ ես մտնում ադյալի տակ դուրս գալիս։ Վալա, մտնում եմ տակը, փռշտում եմ կյանքս, որ քեզ չվարակեմ, այսօր աշկիս կավազնյակի տակ եմ մնացել։ Ладно. Спокойной ночи, тушканчик. Լավ չստացվեց, չկարեցա ինձ զսպանակեմ։ Ես արդեն գնում ես, որսորդ ջան։ Հա, կյանքս։ Բա արողի շշերը վերցրել ես։ Իհարկե ոչ, ես իո ձկնորսություն չի, որ խմենք։ Մոտներս հրացան կա, կարող է խմենք իրար վրա կրակենք։ Իսկ ինչ կենթանու որսի եք գնում։ Ինչ է լավ դեմներս, աշ, նապաստակ, աղվես, եղնիկ, տուրիստ։ Շավո տղա, գոնե նորմալ նշան բռնել գիտես։ Ջոլիկ, դու գիտես, որ ես պրիցելիս շատ ուժեղ եմ։ 2 կիլոմետր հեռավորության վրա, արջի վրա նստած ճանճի աշկին խփեմ։ Այդ խմետ հեռու կա ետ հրացանը։ Ես շատ լավ գիտեմ քո պրիցելը։ 20 տարի է ես եմ զուգարանում հետևիցդ մաքրում։ Դու սկի կես մետրից էլ չես կարողանում ճիշտ կրակես։ Որսը ուրիշ է, ստե արջի վրա ես կրակում։ Հիմա ինչ, ունիտազի մեջ արջ գցեմ, որ պատերին չկրակես։ Ջոլիկ, իսկական որսորդը պետք է համբերատար լինի։ Դրա համար ես 20 տարի քո անկապ խոսալը համբերատար լսում եմ։ Բայց մի օր համբերությանս հրացանը կլցվի։ Ախ, որպես գնա, հա, արջերդ անհամբեր քեզ են սպասում։ Հաջող Ջոլիկ։ Համեցի Աննա ջան։ Մեր դասարանի Աննան է։
Ճիշտն ասած, ես իրան հավանում եմ։ Այնտեղ ես քնում եմ, ստեղ դաս եմ անում։ Բա ստեղ ով է քնում։ Ստեղ ոչ մեկ։ Ես մենակ եմ քնում։ Ասեցի մենակ եմ քնում, որ ինքը մտածի ես չեմ վախենում գիշերը մենակ քնելուց։ Որ վախկոտ չեմ։ Վերջի ապակա տղամարդ եմ։ Իսկ չես վախենում գիշերները մենակ քնելուց։ Ինչ վախենալ, ես արդեն տղամարդ եմ։ Դոշիս արդեն մի մազ աճել է։ Այսպես ասած հասունացման առաջին ծիլը։ Դե ինչ ասեմ Սոմսոնից ջան, ծիլես ծաղկես։ Շնորհակալություն։ Իսկ ես սենյակում աղբորս հետ եմ քնում։ Դու վախենում ես գիշերները մենակ քնելուց։ Ես չէ, աղբերս։ Քանի տարեկան է։ 25։ Ոնց 25 տարեկանում հələ վախենում է։ Ես էլ գիտեի 18-ից անցնում է։ Կարող է մոտ էլ չանցնի։ Զարմանում եմ։ Ինչ կա մթության մեջ, որ տենց վախենում են։ Հրեշներ, հոգիներ, զոմբիներ։ Լավ, ուզում ես արի ես թեման փոխենք, հանկարծ չվախենաս։ Ես չեմ վախում, դու կարես հանգիստ խոսաս։ Հա, բայց ես եմ վախենում այդ թեմաներից։ Հիմա պետք է խոսակցությունը շեղել։ Չէ, արի ուրիշ թեմայից խոսանք։ Օրինակ ինչից։ Օրինակ աշխարհագրությունից։ Ես խի ասեցի աշխարհագրություն, որովհետև ես աշխարհագրության պապան եմ։ Ու հիմա Աննան կհասկանա, թե ինչ խելացի եմ ես։ Հա, բայց մենք հələ աշխարհագրություն չենք անցնում։ Ես գիտեմ, որ 6-րդ դասարանից նոր անցնելու ենք, բայց այս տղեն ամեն ինչ գիտի աշխարհագրության մասին։ Արի գարատկի խաղանք։ Դե եթե ուզում ես, կարանք խաղանք։ Սկսի։ Երևան, Նյուրնբերգ, Գյումրի, Ինդիանապոլիս։ Սյունիք։ Սյունիքը մարզ է, քաղաք չի։ 1-0 ես հաղթեցի։ Մի հատ էլ խաղանք։ Անհետարքիր խաղա։ Բա ինչ անենք, պարենք։ Դե եթե ուզում ես, պարենք։ Հետաքրքիր է, ես ձեր հայրն եմ, թե չէ, ինչու չեք բարել։ Գասպարի տղաներին ասեք թող թափ տա։ Այս տարը մենես թափ չեք տա։ Այս տարը մենես թափ չեք տա։ Ո՞ր մենես է։ Իդե հայրիկ։ Ես ինչ հաստ ժուրնալներ ես կարդում, Լանուշկա։ Ուզնիչիկ սա հա ժուրնալ չես, հոգեբանության մասին գրքերը։ Իս թվաց Լանան կքնի կզարտնի, կմորանա, որ ուզում է աշխատի։ Դու մի ասա լրջին ա տվե։ Ուզում է հոգեբան դառնա։ Միջև դու այսքանը կարդաս, թոշակ ես ասնելու, էլ կարաս չաշխատես։ Ի տարբերություն քեզ, Ռիբկա, ես մի ժամում մի բառ չեմ կարդում։ Մի մոռացի, որ ես կրասնի դիպլոմով եմ ավարտել ինստիտուտը։ Բայց արի դու էլ մի մոռացի, թե ով այդ կրասնի դիպլոմը քո համար առ է։ Զայ, դու ինձ խանգարում ես, գիտես։ Ты мне мешаешь։ Ինչ ա գրած այդ գրքի մեջ, հələ դու կարդամ։ Նա։ Աշխատասեր ռասաները մեծ դժվարությամբ են տանում պարապությունը անգլիական պլաստիկ Պաստորեն ես կարդալը ցերեկներն էլ ա քնցնում ես գիտեի մենակ գիշերներն ազդեմ Լավ ասենք այսքան կարդում ես հələ ասա դենամ ինչ ես հասկացել մի խելացի բան ասա Օրինակ դու знал, որ մարդկանց մեծամասնությունը իրենց որոշումները կայացնում է անգիտակցաբար։ Понял? Հələ մի օրինակով ասեմ, տես հասկացել եմ թե չէ։ Ասենք մի հատ կին սաղ կյանք չի աշխատե, միշտ մարդու փողերն է ծախսե ու հագնարծակի մի օր որոշել է հոգեբան դառնա։ Ստացվում է, որ այդ կինը իր որոշումը անգիտակցաբար է կայացրել։ Да, молодец. Հասկացար, слушай։ Ես հասկացել եմ, ասա դու էլ հասկանաս։ Լավ ես հելա սերվիս։ Да.
Я не поняла. Это օրինակը իմ մասին էր? Савкон! Негодяй, вернись, а ну-ка! Савкон! А ну-ка, извинись! Samsung Plus. Ալո, լսում եմ ձեզ Տիկին ջան։ Ահա, պատվերեք ցանկանում գրանցել։ Որտեղ։ Մաշտոցի բորակի մոտ, շատ լավ։ Հոգ չէ, 3 րոպեից իսկույն մեքենան կմոտենա ձեզ։ Լավ։ Ինչ ալո այ համբալ։ Լսի չի չես վերցնում հեռախոսը, տող ժամերով քեզ եմ զանգում։ Ոնց պերերիվ էի անում, տող ղանաթ է իրանում։ Լավ, ձետ կտրի մի րոպե պատվիրատուն ա զանգում։ Սպասի։ Ալո Տիկին։ Հայ հարկե ոյ Տիկին ջան, մեր բոլոր մեքենաները օթորակիչով են։ Բարի։ Լսի այ քոսոտ, կանցիաներ ունես։ Լավ։ Ուրեմն 2 րոպեից պրոսպեկտ չեղար, այդ գլուշից էլ հանում եմ ու մնացածը գիտես ինչ եմ անում։ Ատե չեն թողում, էլի չեն թողում մարդ նորմալ խղճով մի կտոր հաց ուտի։ Ձիրուն ես դու էլ ես դեգուստոյից հաց ուտեմ։ Հա շեֆ ջան, գժվում եմ դեգուստոյի պիցայի համար։ Համ ահա որ համով, համ էլ ընեն շուտ են առաքում։ Տխի թողա։ Շեֆս լսում էր ոնց էի ժարի տանում։ Լսում էի, ոնց է նորմալ աշխատում են։ Շեֆս ես որ թռչնաբուծական ֆաբրիկա էի աշխատցնում, դաժե սատկած հավերը ձու էին ածում։ Աղջի կարող են էցանես ես խեղճեն էլ ձուած են։ Շեֆս եթե պետք է ասա անենք։ Չէ, պետք չի, հələ այսօրվա վիրուշքեն տուր մի հատ հաշվեմ։ Արետ ես եմ ես ծամոն։ Վայ, շատ եմ սիրում ծամոն, շեֆ։ Ուզում ես տրուսիկ ցույց տամ։ Աղջի դու գիշ ես, կնիկս։ Վայ, ծամոնո։ Հենց բան ասիր, հաշիվ ես կորցրի։ Հələ ձերը էդ բեստ է։ Շեֆ ինչ է եղել։ Ես 1000-ից Սևանի իշխանի հոտ ա գալի։ Հա ինչ։ Այսօր տաքսիստներից ինչ-որ մեկը Սևան պատվեր արել ա։ Չէ։ Արել ա, բայց քեզ խաբել ասել ա, որ քաղաքում ա քշում։ Շեֆ ջան, ես ջոգետով կարահարած լինի։ Ու ինքը հեսա կփոշմանի, որ ծնվել ա։ Հետով ա։ Շեֆս, էդի ներքին կուխնյայա ու քո նուր պակաշները պետք չի, որ իմ կոպիտ բերանի ասացները լսեն։ Ամենավա դու դուրս արի։ Դուրս արի։ Արացրու։ Արա, ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Այս շեֆս ասի մի րոպե դուրս արի էլի։ Ասի պրոստը վիրուշկե վերցեմ էթա, մորացել է։ Փաստորեն Աբուի տեսականու վրա 25% զեղ չկա։ Վրազեցինք մեր առնելուց։ Հիմա հաստատ այդ նոր առնողների բախտը բերելու է։ Տնիկ ահա որ սոված եմ, ինչ կա տանը ուտելու։ Որսից եկել ես ինձ ես հարցնում տանը ինչ կա ուտելու։
Այդ ես եմ քեզ հարցնում, ինչ ես բերել ուտելու։ Առավոտից տանը սոված նստած քեզ ենք սպասում։ Լավ էլի ջոլիկ, լավ էլ գիտեր, որ ոչ մի բան չեմ բերելու, որտեվ առավոտից այնքան կռացիր, ընկա պատմության մեջ։ Ինչ պատմություն։ Մեր Գագոյի ոտին եմ կրակել։ Ոնց թե Գագոյի ոտին ես կրակել։ Հա, այդ թասովա որսի կեսից հանվում մտնում առում որ ցայվի։ Այդ Գագոնեն հենց մազոտա մտածեցի ձուկ որսացող արջա, նշան բռնի գլխին կպավ ոտին։ Ասում եմ էլի, պրիցելից թուլ ես։ Լավ, թե չէ տանելու են 15 տարի նստստեին։ Կես խանդում կնիկ։ Այ շաշանտեր, թե ասա դուր, որսը ուր։ Ինչ ես անընդհատ գլուխդ քորում։ Խոտերի մեջ եմ քնես, աղ գլուխս հողա լցվել։ Դե գնա գլուխդ լվա, քանի ամբողջ տունը հող չես արել։ Այնքան գլուխը քորեց, իմ գլուխն էլ քորեկով։ Ներսը մարդ կա։ Դուսն է մարդ կա, արագացրա։ Մտնում ես լողանաս։ Հա, Հանկարծ իմ շամպույնով չլողանաս։ մանե աղջիկ, ես քո շամպունի հետ ինչ գործ ունեմ։ Ոնց։ Բավա օգտագործում։ Հաստատ ես չեմ։ Մորդ հարցրա։ Նենց անուշ կլուբնիկայի հոտա գալի մանեի շամպունից։ Ոնց չօգտագործես։ Դաժե մի անգամ համն եմ փորձել։ Սաղորը բերանիցից պղպջակներ էին դուրս գալիս։ Վստահ եմ, որ պապան է օգտագործում իմ կլուբնիկայի հոտով շամպունը։ Ու այնքան է լցնում գլխին, որ կլուբնիկայի մուրաբայ է դառնում։ Լավ, ես մտա լողանալու։ 2 ժամ ինձ մոռացեք։ Էս գլուխս ինչի է քոր գալիս։ Այսօր եմ լողացել։ Մանե, քեզ ով է թույլ տվել դուռ առանց թակելու մտնես իմ սենյակ։ Քո սենյակ։ Աննա ջան, ես մի հատ դուրս կամ քրոջս դաստիարակչական բան ասեմ գամ։ Մանե, շոտ եմ խնդրում դուրս կգաս։ Սամսոն ինչ։ Էս մեր դպրոցի տնօրենի աղջիկը չի։ Հա, մի դասարանից ենք։ Բա ինչի ես խաբել ասել, որ այս սենյակը մենակ քոնն է։ Ուզում էի գլուխ գովայ, որ մենակ եմ քնում ու մթությունից չեմ վախենում։ Սիրահարվել ես, հա, ի պումբա։ Դե Բա ասում էիր քո սիրտը մենակ Նազենի Հովանիսյանին է պատկանում։ Այսքանը Նազենինն է, այսքան Աննային է, այսքան էլ հլա Ազատա։ Պարզայի բուբլիկ բաբնիկ։ Բայց ես այսօր դաս պետք անեմ, այս սենյակը ինձ պետք է։ Լավ, էլի մանե քուրիկ, շատ եմ խնդրում, ուրիշ տեղ դասերը տարա։ Լավ, բայց մենակ մի պայմանով, որ ամբողջ ամիս այս սենյակը մենակ դու պետք է հավաքես։ Մեսի շատ մանե քուրիկ։ Կարող է գարաժը աբոյանեմ, քանի էժանա։ Վայ, Սամսոն հոպարես դուք ստեղ եք։ Դե լավ դա ես գնամ։ Չէ, հələ արի նստի, մանե ջան։ Մանե ջան, ես քեզ այս կողքից որ նայում եմ, շատ լավ աղջիկ ես։ Դու արժանի չես կյանքի դժբախտ ճակատագրին։ Ինչ դժբախտ ճակատագիր Սամսոն հոպար։ Դե որ շավոյի պես հեր ունես։ Սամսոն հոպար, ծնողներին չեն ընտրում։ Ընտրում են, կարաս գնաս դատարան, հորիցդ հրաժարվես։ Կարաս ասես,
Ես էլ չեմ ուզում, որ Շավոն իմ պապան լինի, կաս ես քեզ որդեգրեմ։ Պատկերացնում եք Շավոյի դեմքը, երբ որ իր սեփական աղջիկը իրանից հրաժարվի ու գա իմ աղջիկը դառնա։ Հա, համաձայնես մանեջան։ Սամսոն հոպար, բայց իմ օգուտը տեղ ո՞րն է։ Հələ 20,000 դրամով վեգալ գնա քեզ մեծ սիրուն շորի կար, հետո կգաս կասեմ օգուտը ո՞րն է։ Մերսի շատ Սամսոն հոպար։ Սենց մանր սիրտը շահեմ, որ պետք եղած ժամանակ հորդեմ հելվի։ Աննա ջան, կներ ես ուշանալու համար։ Ուղղակի քուրիկս մի քիչ դմբլոյ է, ուշ է հասկանում։ Ոչինչ։ Որտեղ էինք կանգնել։ Հա, հիշեցի։ Բոլորին ասել եմ, որ դու ոչ լոտ ես։ Յա, էսում հոգեբան կնիկնա, հմի չես կարդեմ։ Կոտիկ, հոգեբանության մեջ ժեստերի լեզուն եմ ուսումնասիրում։ Այսինքն ես մենակ ժեստերով կարող եմ հասկանալ դու ինձ խաբում ես թե չէ։ Բամի ո՞նց ես հասկանալու։ Հեսա կիմանաս, հոգեբանության մեջ, եթե դիմացինդ ստում է, սկսում է գլուխը քորել։ Հիմա Սամսոնի վրա կստուգենք։ Զայա, դու ինձ դավաճանում ես։ Ես քեզ։ Իհարկե չէ կյանքս։ Չհասկացա։ Էդ դավաճանում ես ինձ։ Հա, Սամսոն դավաճանում ես ինձ կծիբի Լարա, լիմիրա պեյը։ Չես զի խփեմ։ Որովհետև գլուխդ քորում ես։ Հա ինչ։ Մանին ինձ ոչի լավ վարակել։ Հաստատ ինձ էլ է ման է վարակել։ Զայա, կներես դրա համար է իր գլուխդ քորում կուզնիչիկ։ Ոչ լոտ փնթիներ, այդ բոլորից վարակել եք։ Բայց մենք մեղավոր չենք։ Բավա մեղավոր։ Բարև ձեզ։ Ես ինչ եք սենց կատաղած դեմքով վրես նայում։ Բան ա եղել։ Հեսա կլնի։ Քեզ այ ոչ լաբուն։ Հասկացա։ Մի վարկյան։